Անցած շաբաթօրը աշխատանքային այցով կապանում էր անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեի նախագահի տեղակալ Աշոտ Մուսայանը, որի այցի նպատակն էր համոզվել մարզում գործող գրասենյակների աշխատանքի արդյունավետության մեջ։ Մեր աշխատանքները առավել թափանցիկ, բնակչության առավել մոտ դարձնելու համար կոմիտեի նախագահի նախաձեռնությամբ որոշվեց, որ մարզերում կոմիտեի նախագահի տեղակալների կոմից անցկացվի քաղաքացիների ընդունելությունը, որպեսզի ավելի ընկալենք, թե քաղաքացիների մոտ ինչպիսի հարցեր են առաջանում, ինչպիսի լուծումների անհրաժեշտություն կա, ավելի մոտիկից ծանոթանալու, վերլուծություններ անելու և դրան համապատասխան միջոցառումներ ձեռնարկելու համար։ Ստուգայցը սկսվել է Սյունիքի մարզից, խորհրդակցությանը հրավիրելով նաև քաղաքացիներին Աշոտ Մուսայանը փորձեց հնարավորինս մոտիկից շփվել նրանց հետ, ծանոթանալ մարզի բնակչության խնդիրներին։ Առաջինը Սյունիքի մարզն ենք նախատեսել, բայց արդեն օրակարգը կազմված է, բոլոր մարզերում հանրապետության պետք է հերթով լինենք։ Մենք նախ ինքներս մեզ մոտ քաղաքացիների դիմումներից, ընդունելություններից արդեն որոշակի եզրակացությունները միշտ հանգում ենք և դրավողության միջոցներ ենք ձեռնարկում։ Հիմա ըստ մարզերի, բնականաբար մարզերը առանձնահատկություններ ունեն, յուրաքանչյուր մարզ, ուզում ենք այդ առանձնահատկությունները հասկանանք, տեսնենք որտեղ ինչպիսի օրենսդրական նախաձեռնության խնդիրներ կարող առաջանալ, նորմատիվ ակտերի ընդունման անհրաժեշտություն կամ համատեղ համայնքների կամ մարզպետանի հետ աշխատելու անհրաժեշտություն կարող առաջանալ, բնականաբար համապատասխան միջոցներ կձեռնարկվեն։ Ներկաներից ոմանք մասնագիտական, ոմանք էլ անձնական հարցեր բարձրացրեցին, որոնց Աշոտ Մուսայանը լիարժեք պատասխաններ տվեց։ Ունեմ գյուղում սեփականություն, շենքս կիսալոթարային վիճակում է, ուզում եմ շարժական տնակ տեղադրել, անպայման պետք է չափագրվեր սեփականության վկայական նույնիսկ գրանց վիտա, թե կարելի է հենց ուղղակի տնակը տեղադրել։ Միշտ ես բարեփոխում եմ 2017 թվականի սկզբը, նախկինում մենք անպայման ձեզանից պետք է պահանջենք տնայիք համայնքից քանդված ընտրություն բերեք, քանի որ ձեր գույքը գրանցված է, չէ՞ ինչ կանասկացա։ Սեփականության իրավունքով համաս Եվրայի անշարժ գույքը գրանցված է որպես անշարժ գույք, բնականաբար դա հարկման ենթակա գույք է։ Այս վիճակում եթե դա քանդել եք, արդեն նոր օրենսդրությամբ քանդված ընտրության անհրաժեշտությունը չկա, ընդհանրապես եթե քիչ առաջ ներկայացված որակավորման վկայական ունեցող անձանց կողմից, եթե ձեր հողամասը չափը դրվի և այնտեղ բնութագրում նշվի, որ նախկինում գոյություն ունեցող անշարժ գույքը ներկայումս վերացված է, քանդված է, և եթե դուք շարժական գույք կտեղադրեք, միաժամանակ կնշի այդ տեղադրման դիրքը շարժական գույքի և բնականաբար պետք է բնութագրում նշվի, որ դա շարժական գույք է։ Մենք անմիջապես գրանցումը իրականացնենք համապատասխան, արդեն ցույց կտանք միայն հողամասի սեփականության իրավունք, վրայի նախկին գույքը արդեն չի երևա, ցույց կտանք, որ քանդված է, փոխվում անմիջապես իրականացվի և կնշվի անշարժ գույքի տեղադիրքը, նշելով, որ սա անշարժ գույքի ինտեգրացման օբյեկտ չի մեզ համար, ուղղակի դիրքը կնշվի։ Պապիկի մանկի հետաձգը նորանային, մեր տան 1/3 հատվածը սեփականության իրավունքով ստացել, և այդ 1/3 հատվածը կուզենայի իմանալ, վկայական դրանդարվում է թե ոչ։ Եթե նոտարի մոտ իշխանությունը կբերեք, որ 1/3 ընդամենը բացված է, մանունով է բացված, մյուսը 1/3-ը բացված է, իհարկե նշված դրանցին կերականացվի այդ 1/3-ի նկատմամբ, եթե նա եթե մյուսը 1/3-ի նկատմամբ էլ ժառանգների հանդես է, նա ասում է դրանցին։ Իսկ վկայական հետ բերելուց հետո կարող են իրականացնել։ Իհարկե, արդեն ձեր հայացողությամբ ձեր դուքը կարող ցանկացած ձևով տնորել եւ օտարել եւ ներել եւ փոխանակել բացակայությամբ դրավի եւ այլ եւ այլ։ Սյունիքի մարզպետարանի տարածքային կառավարման վարչության պետ Սեյրան Ավետիսյանը նշեց, որ կոմիտեի մշակած աշխատանքային նոր սխեման լիարժեք արդարացնում է բոլոր սպասելիքները։ Այս վերջին տարիներին հատկապես բարեփոխումները իրենց արդյունքը տվեցին, եւ պատահական չէ, որ քաղաքացիներն ավելի ապահովում են։ Մի տենդենս կա, որ եթե 10 տարի առաջ ուղղակի ես իմ հանրապետական հաստատակարգի դեմ ասում, եթե քաղաքացիները մեծ ուշադրություն չէին դարձնում առաջին պետական դրսևորման նշանակություն չի տալիս, և նոր կարծես թե քաղաքացիների մոտ կա արդեն որոշակի փոփոխություն, տեղաշարժ այդ առումով, և քաղաքացիները իրենք են շարունակված, որ իրենց պետական գրանցման հաստատությունները իրենք կարգին, և բնականաբար ցանկանում են բոլոր օրենքով սահմանված կարգով իրենց պաշտպանված զգան իրավունքների տեսակետից միջի նկատմամբ։ Եվ այս առումով կադաստրի մարմիններում տեղնուցած մեծ նշանակություն ունեցան, հատկապես ցանկանում եմ շեշտել բարձրացած ընթացակարգի և գործարքները, որ այս դատավորումը դա մեծ փոփոխություն կատարեց, մեծ ողջունման առաջացրեց քաղաքացիների մոտ։ Քաղաքացին ավելորդ սպասեցնեք, ասեմ, որ ես ինքս միշտ վերատեսական հազար ժողովուրդ հետ թված եմ, և այդ առումով մենք նախատեսել ենք առաջիկա նիստը արտադրման հետ ունենալու, որից կարող ենք միանգամից գործը իրականացնել,
Կադաստրի կապան սպասարկման գրասենյակում այս տարի 7000-ից ավելի դիմումներ են ստացվել, նշեց գրասենյակի ղեկավարը։ Վերջինս նաև որոշ վիճակագրական տվյալներ հրապարակեց։ Ընդունվել է 7330 դիմում։ Եթե համեմատեմ ունենք 17 թվականից հասարակելվածքով, դասի որ դիմումների քանակն ավելացել է, այսինքն 2017 թվականին առաջին քանսավանդածքում ընդունվել էր 4513 դիմում, 13 թվականին 4867 դիմում, 10% անցած տարի 4.4%, այսօրվադրությամբ 1.5%։ Մերժումների տոկոսը մնացել է նույնը, իսկ պայմանագրերի մասով ասեմ, որ 10% կապված սպասարկման գրասենյակում ստորագրությունների սկսումն է ճանաչվում 541 պայմանագիր։ Դրանցից դատական կարգով վիճարկվել է ոչ մի պայմանագիր չի վիճարվել դատական կարգին։ Մտել միայն 6 պայմանագիր, դասեցվել է, որ գտնվում էր Տաթևի Կոմիտեի մարզային պատասխանատու Գագիկ Աղախանյանն էլ կառույցի ղեկավարից խնդրեց ավելի հետևողական լինել իրենց աշխատանքին։ Խնդրանքը այն է, դա ուժեղ աշխատանքային պաշտպանելու աշխատանքը Վերջում պարզվեց, որ տեղական քարտեզներում առկախնդիրներն այնքան էլ շատ չեն, իսկ եղածներն էլ ճշգրիտ լուծումներ են ստանում։Հայոց բանակի զորամասերից մեկի հրամանատարը ամեն օր երեկոյան ստուգական չի ժամանակ առաջինը կարդում է իրենց ստորաբաժանման մարտիկների ցուցակում ԽՍՀՄ զինված ուժերի նախարարի հրամանով առհով հետ գրանցված խորհրդային միության հերոս Հունան Ավետիսյանի անունը։ Առաջին շարքի աջ թևում կանգնած դասակի հրամանատարի օգնականը խրոխտ ու հստակ ձայնով պատասխանում է. Խորհրդային միության հերոս Հունան Մկրտչի Ավետիսյանը ընկավ քաջի մահով մեր հայրենիքի ազատության ու անկախության համար ֆաշիստական զավթիչների դեմ մղված մարտերում։ Ականավոր սյունեցիներից է Հունան Ավետիսյանը։ Սեպտեմբերի 16-ին Կապանի համար 9 դպրոցը կտոնի նրա սխրանքի 70-րդ տարելիցը, իսկ այս օրերին համանուն դպրոցի սաները տարբեր միջոցառումներ են անցկացնում դպրոցում հերոսի ծննդավայրում հուշարձանի մոտ։ Հունան Ավետիսյանը հայրենիքի ազատության ու անկախության համար մղված մարտերում գիտակցորեն զոհաբերելով իր կյանքը հավերժ անմահ մնաց։ Նրա անունը առանձնակի տեղ է գրավում մեծ հայրենականի տարեգրության մեջ։ Նրա անսահման նվիրվածությունն ու հավատարմությունը հայրենիքին և զինվորական երթմանը օրինակ է ծառայում զինված ուժերի ողջ անձնակազմի համար, և պատահական չէ, որ ավետիսյանական օրերի գաղափարը հեղինակել է պաշտպանության նախարարությունը։ Մենք Երևանի ժամանել ենք Կապան մեր հարգանքի տուր կմատուցելու հայ ժողովրդի քաջարի զավակ Սովետական Միության հերոս Հունան Ավետիսյանի փառապանց պայկարած զինվորի 70-ամյա մահվան կապակցությամբ։ Երկար կարելի է խոսել մեր սիրելի Հունանի մասին, բայց նա թեժ պատերազմի տարիներին գտնվում էր առաջին դիրքերում։ Նա առաջինն էր 89-րդ հայկական Թամանյան դիվիզիայի կազմում օրերեն կրծքով պաշտպանեց հայ ժողովրդին, իր հայրենիքին։ Ես ուզում եմ ասել, որ 3 նռնակներով նա առաջինը և երկրորդը թշնամու դոտը, զոտը ոչնչացրեց, բայց արդեն վիրավորված էր նա։ Երրորդը, երբ մոտենում էր երրորդին, նա հազիվ ոտքի կանգնելով կարողացավ երրորդը ևս ոչնչացնել, բայց կրակը դեռ շարունակվում էր։ Նա տեսնելով, որ այլևս ոչ մի բան չի կարողանել, իր կուրսը ուղղակի գրկեց այդ գնդասիրը և տեղում իր կյանքը նվիրեց այսօրվա համար։ Հունան Ավետիսյանը ոչ միայն հայ ժողովրդի ամբողջ սովետական նախկին միության առաջնային գերազանց հիանալի քաջարի մարտիկներից էր,
Նրա անունը ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում բոլորը գիտեն նրան։ Հավաքվածներին ողջունում է Ցունան Ավետիսյան հիմնադրամի փոխտնօրենը։ Վերջինս խոսեց նաև հիմնադրամի ստեղծման նպատակի մասին։ Որպեսզի Ցունան Ավետիսյանի անունը հավերժացնենք եւ միշտ վարպահենք, ստեղծվել է, հիմնադրվել է ֆոնդ, որը կոչվում է իրան անունով, ֆոնդ Ցունան Ավետիսյանի անունով։ Այդ ֆոնդը կատարում է մեծ աշխատանքներ հատկապես Ռուսաստանում։ Դե պարզ է, հայրենիքում մենք արդեն նախաձեռնել ենք որոշ քայլեր, որը նույնպես կօգնի, որպեսզի մենք էլ ավելի բարձր պահենք Ցունան Ավետիսյանի հիշատակը։ Այդ ֆոնդը հիմնականում ստեղծվել է, որպեսզի վերանորոգեն այն հուշարձանները, որը հավերժացնում է հայրենական պատերազմի վետերաններին եւ հատկապես Ցունան Ավետիսյանին։ Միջոցառմանը ներկա մեծ հայրենականի մի խումբ մասնակիցներ պարգևատրվեցին իրենց մարտական ընկերոջ Ցունան Ավետիսյան մեդալով։ Պարգևատրվեցին նաև Կապանի և Քաջարանի քաղաքապետերը, մի խումբ մերօրյա ազատամարտի մասնակիցներ՝ բժիշկ Ռոբերտ Քարամյանը, Կապանի համալիրի դպրոցի տնօրեն Գագիկ Հովանիսյանը, Յուրա Գյունաշյանը։ Գեներալ Մուրադ Սարգսյանը նշեց, որ պարգևատրումները դեռ շարունակվելու են։ Առաջերտին ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Ցունան Ավետիսյանին, որը ծնվել է իր ծնողներին, որը քեսով չկա, եւ իրոք մեր հայ ժողովրդի պատվի բարձր է պահել եւ ինքնազոհ գնաց իրեն զինակիցներին փրկելու։ 2 տարի առաջ ես ստեղ ձեզ հետ, վետերանների հետ ներկայի, ոնց էր իր մարտական ընկերը, որը նույն դասակում էր ծառայում, որ նույն ոչ ասած այդ թնդանոթի առաջից դիակը հանեց, բերեց եւ հողարկեցին այնտեղ հեռավոր արենիկից, եւ իսկապես եւ վետերաններ, ես ձեզ շնորհավորում եմ ձեր ինքերոջ ադմահացած այսօրվա կապակցությամբ, եւ այդ փառքով մենք իրեն ստեղծագործությունները դաստիարակվել ենք և ձեզից կորնակ եք վերցրել, ստեղ իմ մարտական ընկերներն են ներկա, որը արցախյան պատերազմում նույն ձևի սխրանքներ են կատարել։ Ծննդով ծավ գյուղից է հերոսը, սկզնական կրթությունը ստացել է հայրենի գյուղում, 14 տարեկանից էլ հովվություն է արել, 1929 թվականին ընտանիքով մտնում են կոլտնտեսություն, առնական ու համարձակ էր Ցունանը, աչքի էր ընկնում աշխատասիրությամբ և ընկերասիրությամբ։ 1935 թվականին զորակոչվում է զինվորական ծառայության, խորհրդային բանակի շարքերում դաստիարակվում ու կոփվում է որպես ռազմական ու քաղաքական գիտելիքներով զինված, կազմակերպված ու հայրենասեր երիտասարդ։ Ավարտելով զինվորական ծառայությունը, Ցունան Ավետիսյանը վերադառնում է հայրենի ծավ գյուղ, ամուսնանում է եւ նվիրում կոլտնտեսային աշխատանքին։ Երբ սկսվեց պատերազմը, Ցունան Ավետիսյանը մեկնեց ռազմաճակատ։ Նրա 4 եղբայրները նույնպես մեկնեցին պատերազմ։ 1942 թվականի օգոստոսին 89-րդ հայկական հրաձգային դիվիզիայի կազմում Ցունան Ավետիսյանը մեկնում է Հյուսիսային Կովկասի ռազմաճակատ։ Նա կրկնեց Ալեքսանդր Մատրոսովի սխրագործությունը, իր մարմնով ծածկելով հրանցքը։ Այսօր նրանով հպարտանում է ողջ հայ ազգը, նրա հարազատները, համագյուղացիները։ Մենք հպարտանում ենք մեր հայրենակից Ցունան Ավետիսյանի անունով, նրա փառքով, եւ կարծում եմ, որ մեր ժողովուրդը դարեր ի վեր կհիշի նրա անունը, կանմանա դարեր ի վեր նրա անունը, եւ կարծում եմ, որ կնշվի նաեւ մեծ շուկով նրա հարյուրամյակը, եւ մեր ժողովուրդը հավուր պատշաճի կմատուցի յուր հերոսին։ Մեծ հպարտություն եմ ապրում, քանի որ այնտեղ ծնվել եւ մեծացել է այսօրվա հոբելյարը, մեր հերոս Ցունան Ավետիսյանը։ Սիրով պետք է նշեմ, որ նա հենց երիտասարդ տարիներից աչքի է ընկել իր ֆիզիկական ուժով եւ ճարպկությամբ։ Չնայած այն բանին, որ նա ռազմաճակատ է մեկնել հոկտեմբերյանի այսօրվա արմավիրի Լուկաշինի սովխոզից, այնուամենայնիվ ցանկացած ծավեցի հպարտ է, որ Ցունան Ավետիսյանը ծնվել եւ մեծացել է ծավ գյուղում։ Արդեն 3 շաբթի ավետիսյանական օրերի մասնակիցները Կապանի համար 9 ավակ դպրոցում էին։ Կամաց-կամաց նոսրանում են մեր վետերանները, վետերանները կամաց-կամաց նոսրանում են։ Եթե ուզում եք իմանալ, մենք ունենք
1732 վետերան ամբողջ Հայաստանում 300,000-ից արդեն մնացել են 1736 վետերաններ են մնացել։ Դրանք ձեր պապերն են, հորեղբարներն են, մի խոսքով նրանք, որոնք որ մարտնջել են պատերազմի ժամանակ։ Մոտենում է 100-ամյակը մեր Քաջարի մարտիկի հերոսի 100-ամյակն է մոտենում։ 2014 թվականին մենք մեծ շուկով, մեծ սիրով և հարգանքով տոնելու ենք նրա 100-ամյակը։ Մենք այսօրվանից նախապատրաստում ենք այդ տոնակատարությանը։ Ոչ միայն ձեզ մոտ Կապանում, նրա ծննդավայրում, որտեւ նա ծնվել է ծալ գյուղում, ձեր շրջանում, այլ ամբողջ Հայաստանում և ինչու միայն Հայաստանում, և Հայաստանից դուրս։ Այսօրվա առիթը Հունան Ավետիսյանի անվան հետ կապված, դա մեծ նշանակություն ունի ներկայացնողների համար։ Մարդու համար ամենաթանկարժեքը կյանքն է, և մեր Ղափանի ժողովրդի համար դա օրինակ է ծառայում։ Այն ժամանակ, երբ որ հայրենիքը վտանգի տակ է, և գիտեն ինչ են կատարում մեր թշնամիները, ինքը իրեն կյանքը զոհաբերեց։ Մի երկ խոսքով ես ուզեմ ասել, եթե Սովետական Միության զինված ուժերը և Սովետական Միությունը պարտվեր, իսկ նեմեցները, ֆաշիստները, նրանք ուզում էին անցնել անդրկովկաս, որտեղ Թուրքիայի 26 դիվիզիաներ զինված, պատրաստված նեմեցական ինստրուկտորներով սպասում էին, երբ կլինի, որ նրանք մտնեն անդրկովկաս, այդ 26 դիվիզիաները խոշում անդրկովկաս 3 ուղություններով, 3 բանակ, մեկը նա Երևան, մեկը Գյումրի, Էմյուկն են ախալքալակի։ Եվ կարելի է պատկերացնել, թե ինչ կմնա անդրկովկասում։ Եվ ատեղ արդեն կատարվում էր այն երազանքը մեր թշնամիների Թուրքիայի, որ արդեն ցեղասպանությանը վերջ են դնում։ Ցեղասպանության հարցը, այն ինչ որ իրենք 15-ից 23 թիվը, իրենք վերջակետ են դնում։ Դա նաչի պատմություն է, և տարիներ շարունակ դրամազին ասում ենք, ինչի համար դուք էլ պետք է իմենը, դուք էլ տարածեք, որովհետև մեր ժողովրդի մեջ շատ դեպքում հանդիպելով գիտեն, թե Ինքնիստիկյան ամեն ինչ այդ հաստանակին հասել է։ Որս Սովետականության հերոս Հունան Ավետիսյանի անվան դպրոցում, ես ցանկանում եմ ձեզ մեծ առողջություն, քաջարողություն, ուսման մեջ բարձր առաջադրություն։ Մի տես քաղաք պայմաններում նման եք մեր հերոսների, Սովետականության հերոս Հունան Ավետիսյանի և նրա ընկերների, ովքեր զոհվել են հայկական մեծ պատերազմ, թե Արցախում, դուք ձեր առաջադրությունով նման մեկ դրած, միակ ցանկություն դա է։ Եվ Հունան Ավետիսյանի միակ զավակն եմ ես։ Հավաստիացնում ենք Կապանի Հունան Ավետիսյանի անվան համար 9 հավաք դպրոցի և աշակերտների և ուսուցիչների կողմից, որ միշտ վառ կպահ է Սովետական Միության հերոս Հունան Ավետիսյանի անունը և նրա սխրանքը։ Հոգեր հուշել մեր ընկերներին։ Ասում ենք կրկնեց սխրանքը, մի թե անձի զոհողությունը միայն կրկնություն է, ոչ, դա սրբազան անձնազոհություն է, իսկ ամեն մի անձնազոհ սխրանք ոչ թե կրկնվում, այլ ծնվում է, այն էլ ամենաթանկ անփոխարինելի կյանքի գնով։ Հունան Ավետիսյանի արարքի պտուղներն այսօր ճաշակում են նրա որդին Հենզել Ավետիսյանը, թոռը Հունան Ավետիսյանը, և վերջապես մենք, բոլոր ապրողներս, իսկ մեր պարտքն է միշտ հիշել, մեծարել ու հարգել նրա ու նրա նմանների հիշատակը։